Արտուր Արտյոմ Ծառուկյան, Բարգավաճ Հայաստան խմբակցությունից։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, ես կողմ նայեք։ Նախ խնդրեմ, որ այդ փաստաթղթերը, որ ամբիոնից ցուցադրեցիք, հանձնեք քարտուղարությանը, որ արագ հասնի մեզ, որ վերջապես հասկանանք 15 տարվա ստաժի մասով։ Երկրորդը, ինչպես հասկացա, այդտեղ նույնպես անգլերեն, գերմաներեն լեզվով փաստաթղթեր են, մեզ մոտ պետական լեզուն հայերենն է։ Ինչպես եք վերաբերվում այդ հանգամանքին, որ դուք ներկայացնում եք թե Հանրապետության նախագահին, թե ազգային ժողովին օտարալեզու փաստաթղթեր, եթե դուք ինքներդ ձեր ելույթներում, այսպես ասած, ինտերօրգան ռեսպեկտի մասին եք խոսում, այսինքն պետական մարմինների նկատմամբ հարգանքի մասին, մեր մոտ պետական լեզուն դա հայերենն է, ինչով եք մեկնաբանում ձեր այդ փաստաթղթերի ներկայացումը, ասեք կարծագանքը։ Ես մեծ սիրով կներկայացնեմ իմ մոտի պատճենը, բայց ես էլեկտրոնային տարբերակով ուղարկել եմ պարոն Տիգրան Գալստյանին, ու երկրորդ անգամ ներկայացնելուց նաև ներկայացրել եմ օտար լեզվով պայմանագրերի հայերեն թարգմանությունը համարոտ, որ ես ինքս եմ արել։ Այսինքն թարգմանությունը կա ու կարելի է ծանոթանալ։ Արձագանքում եք, խնդրեմ։ Շնորհակալություն, այսինքն ըստեղության ընդունում եք այդ հանգամանքը, որ այդտեղ բաց թողում ա եղել, որովհետև դուք կարծում եմ դժվար տիրապետ եք, թե քանի պատգամավորից քանիսն ա տիրապետում գերմաներենի կամ անգլերենի, հուսով եմ այդ հանգամանքը հաշվի կառնեք։